Voșmi hanara vorusin har dramov aprov jogovurtev. Hima yes vor pakin tekuz erkor. Inzi ova pahelu. Voșmi chune vor har dram beri ta ase apri. Yes chem imanum, es inch makhinatsa ya. Yete asum em pakin, ba irank togan mi atesnen et ghekavarutuna. E jogovurte inch vichakov a aprum. Ինչ ծայրահեղ վիճակով եմ ես աշխատում, դուք չեք պատկերացնի, ազնիվ խոսք ես քիմիայից նոր վիրահատված եկած, ես եկել եմ աշխատում եմ, որպեսզի ապրեմ, որովհետև այդ 100 դրամ հացը չունեմ ես այսօր ապրելու, ոչ մեկ չունեմ, մենակին եմ, ես պետք է աշխատեմ մի տեղ ապրեմ, 60 տարեկանից ոչ մի տեղ, որ ասում են գնացեք, ասեք այլ ընտրանք ընտրեք, չէ, ուրիշ տեղ աշխատեք, կարող ա գնում եմ, ասում ա չկա ստեղ քեզիկով է ծախելու, ես ոչ մի գիտելիք չունեմ, ոչ մի ուրիշ գործ չեմ կարող անել բաց այս աշխատանքից, դու սա գալիս, ես սովամա պտի մերնեմ։ Ինչ մեկ հարոզ արշավի ժամանակ Նիկոլ Փաշինյանի ինչ խոստումներ էր տալիս, հիմա դրանց դեմ է այս ամեն, այդ խոստումներին հակասում է այս ամեն։ Այդ հակասում է, որովհետև ինքը, որ մեր ժողովուրդը կանգնեց, չէ իրա կողքի, որ ինքը կընտրվեց վարչապետ, փակեց ճանապարհներ, փակեց ժողովուրդը կանգնավ, չէ իրա թիկունքին։ Հիմա ինչի՞ չի կանգնում ինքն է ժողովրդի թիկունքի, չէ՞ որ էլի ընտրություններ կան, էլի պետք է իրանք ընտրվեն, թե պետք է ուրեմն նորից կանգնեն ժողովրդի կողքին, իրանց սատար կանգնեն, օգնեն, ասեն, որ մի քանի օր ժամանակ տանք, դու կարողանաք ապրեք, գոնե մինչև տեսնեք ինչ են կանում, սաղ ժողովրդին հանեն մի օրում գցեն դուս, էդ է առնվազն դուս ա գալիս, ես գնա մեռնեմ։ Սաղս էլ գիտենք իրանք ովքեր են, մեզի շուկան ա պետ որ բացի, չո, ոչ մի, չէ պեկչի, չէ, ախը չեմ խնես, գիտենք սրանք ովքեր են։